Ժամանակակարճը ես մի կազուսային իրավիճակի մասին եմ ուզում խոսել, որ առաջանում է այս օրենքի կիրառման հետ կապված, եթե դա վերաբերում է պատգամավորի գործունեությանը։ Ինչ ենք ունենում։ Եվ մենք վերջերս դա կիրառելով ստացանք այդ անհասկանալի պատկերը։ Հաստորեն ոչ ոք իրավունք չունի պատգամավորին զրկել իր պարտավորությունները եւ իրավունքներ իրացնելու սրբազան գործունեությունից։ Պատգամավորը չի կարող զրկվել ազգային ժողովի նիստերին մասնակցելու հնարավորությունից, բայց մենք իրան զրկում ենք, որտեղ ինքը այդ թույլատվությունը չունի։ Ո՞վ է այդ իրավունքը տվել այդ գլխավոր սահմանադրական իրավունքից եւ պարտավորությունից պատգամավորին զրկել։ Այս շփոթը պետք է վերացվի, չի կարող սա երկար շարունակվել։ Եվ նաեւ չի թույլատրվում քվարկել։ Այսինքն որոշումներ կայացնելու հիմնական լեգիտիմությունը պատգամավորի քվեարկությունն է։ Տեսա սկսում ամեն ինչ։ Մենք թույլ չենք տալի, որ պատգամավորը քվեարկի։ Ինչ որ հարց ենք քննարկում, փակ ենք համարում այդ նիստը, պատգամավորներ կան, որ չունեն այդ իրավունքը, դուրս են գալիս այդ նիստից, իրավունքը չունեն քվեարկելու։ Հե՞։ Կամ ազգային ժողովի կանոնակարգում գրեք այդ բացառությունները, որ նիստերին չեն կարող մասնակցել այս դեպքերում պատգամավորները, կունենան երկու կարգի պատգամավորներ, այդ պարագայում ազգային ժողովի կանոնակարգը դուք թերի եք փոխել, փոխեք ամբողջական, բոլոր այդ տեղերում այդ բացառությունները գրեք, որ մենք հասկանանք, որ կան երկու կարգի պատգամավորներ, եթե դա գրեք, մենք անպայման կդիմենք սահմանադրական դատարան ու կստանանք սահմանադրականի շատ հստակ պարզաբանումը, որ սա պատգամավորի սրբազան իրավունքն է, գնացեք ինչ ուզում եք արեք, բայց այդ իրավունքից ո՞ս կարող եք զրկել պատգամավորին։ Այսինքն ամենագլխավոր հարցը հենց այստեղ է գտնվում, ստեից է ելակետը, սա փոխեք, այս շփոթը վերացրեք, կամ ասում եմ, ազգային ժողովի կանոնակարգում այդ փոփոխություններն ամբողջությամբ արեք, որ զրկեն պատգամավորին օրինական ձևով նիստերին մասնակցելուց, կամ այդ պրակտիկան մի կիրառեք։ Ո՞վ է ինձ որոշել, ես այն անգամ դուրս եկա, բայց որպեսզի այդտեղ սկանդալ չառաջանա, բայց այդպես չի կարող շարունակվել։ Վաղը մյուսօր ինձ ասեն, դու նիստի չես կարա մասնակցել, որտեղ դու ստուգողական միջոցառումները չես հանձնել։ Այս աբսուրդից դուրս եկեք։